Դեկտեմբերի 9-ին կայանալու են Հայաստանի ազգային ժողովի ընտրությունները, որոնց ժամանակ քաղաքացիները պետք է ասեն, թե որ քաղաքական ուժին են ուզում վստահել պետության կառավարումը առաջիկա 5 տարիներին։ Ցանկացած անձի կողմից ընտրողին ստիպելը կամ պարտադրելը հանցագործություն է, որի համար կարելի է հայտնվել բանտում։ Հետևապես, քվյարկեք այն քաղաքական ուժի օգտին, որին իրապես համակրում եք։ Քվյարկեք այն ուժին, որի հաղթանակով կուրախանաք։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, այսօր իմ հյուրները դեկտեմբերի 9-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտահերթ ընտրություններում, թիվ 8 ընտրատարածքում Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից որպես վարկանիշային թեկնածու առաջադրված Բագրատ Գուրգենի Հարությունյանը։ Հայկյան ցեղի դու աննկու ոգի դարձած, մտքին բասկին մեր հաղթական ապավինող, դու գաղափար սերունդներին մեր անձնուրած, և հավատամ ռազմիկներիք հաջախորով, արձիվնի պրևոքեշնչով։ Բագրատ Գուրգենի Հարությունյան ծնվել է 1962 թվականի մայիսի 26-ին Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Մարտունի քաղաքում։ 1969-79 թվականներին սովորել և ավարտել է Մարտունու թիվ 1 միջնակարգ դպրոցը։ 1980-85 թվականներին սովորել և ավարտել է Երևանի ֆիզիկական կուլտուրայի պետական ինստիտուտը։ 1985-86 թվականներին աշխատել է Մարտունու շրջանի Վարդազոր գյուղի միջնակարգ դպրոցում որպես ֆիզկուլտուրայի ուսուցիչ։ 1986-88 թվականներին ծառայել է խորհրդային բանակում։ 1988-90 թվականներին աշխատել է Մարտունու շրջանի ներքին Գետաշեն գյուղի միջնակարգ դպրոցում որպես ֆիզկուլտուրայի ուսուցիչ և համատեղ Սևան ընկերության ենթակայության տակ գտնվող սպորտ բազայի տնօրեն։ 1985-94 թվականներին մասնակցել է Արցախյան շարժմանը, երկրապահ կամավորականների միության վարչության անդամ է։ 1995-2005 թվականներին ծառայության է անցել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Մարտունիում տեղակայված հակաօդային պաշտպանության զորքերում որպես հրամանատարի տեղակալ։ Մասնակցել է բանակաշինության գործին, պահեստազորի փոխգնդապետ է։ Հայրենիքին մատուցած ծառայությունների համար բազմիցս պարգևատրվել է պետական բարձրագույն մեդալներով և շքանշաններով։ 2005-2016 թվականներին աշխատել է Գեղարքունիքի մարզի Մարտունի քաղաքի քաղաքապետ։ 2006 թվականի մայիսի 19-ից մինչև այսօր անդամակցում է Հայաստանի Հանրապետական կուսակցությանը։ Մարտունի քաղաքի Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահն է, ԽՍՀՄ սպորտի վարպետ է, ամուսնացած է, ունի 4 երեխա։ 2018 թվականի դեկտեմբերի 9-ին կայանալիք ազգային ժողովի արտահերթ ընտրություններին մասնակցում է թիվ 8 ընտրատարածքում որպես Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից առաջադրված վարկանիշային թեկնածու։ Հայաստանի Հանրապետական կուսակցության քվեաթերթիկը համար 1-ն է, Բագրատ Հարությունյանը քվեաթերթիկում համար 4-ն է։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, դուք առաջադրված եք որպես վարկանիշային թեկնածու Գեղարքունիք մարզում Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից։ Ձեր նախընտրական ծրագիրը, հասկանալի է, Հանրապետական կուսակցություն ունի իր ծրագիրը, իսկ դուք ինչ եք առաջարկում։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ Արայիկ ջան այսօրվա հանդիպման համար։ Այո, Հանրապետական կուսակցությունի հին անցած ուղի հետևաբար ունի մեծ ծրագրեր, բայց ես ուզում եմ իմ ծրագիրը կապել մեր մարզի հետ, որովհետև ամեն մարզ ունի իր համահունչ ծրագիրը, որովհետև բնությունից ստացած բերքու բարիքը, բնական հանածոները, ինչ ունենք, չունենք, մենք ունենք այս մարզում, դրա հիման վրա մենք պետք է կազմենք մեր ծրագրերը։ Բայց բոլոր դեպքերում շատ առաջին կարևոր խնդիրը դա մեր ազգի անվտանգությունն է, որ ես ուզում եմ այդ, ուրեմն, գաղափարից խոսել, այդ կարևոր հասկացողությունից խոսել, որը սկսում է այնտեղից, որտեղ որ կանգնած են մեր զինվորները, և վերջանում այնտեղ, որտեղ որ նորից կանգնած են մեր զինվորները, մեր սահմանից։
Ես ուզում եմ, որ մենք այնպես պետք է այս քարոզ արշավը, այս ընդրություններին այնպես գնանք, որ չվտանգենք մեր անվտանգությունը։ Դրա համար պետք է մեր զինվորները միշտ դուխով լինեն, ուժեղ լինեն, համախմբված լինեն իրենց ծառայության վայրում, իսկ եթե քաղաքական ուժերը իրար ճիշտ չհասկանան, իրար վրա ցեղ շպրտեն, բոլոր դեպքերում, ովքեր որ ծառայում են սահմանում, մեր բոլոր կուսակցությունների աղբերներն են, եղբայրներն են, տղաներն են, մեր ուրեմն մատաղ սերունդն է։ Եթե մենք այստեղ իրար վրա ցեղ շպրտենք, իրար մասին վատ բաներ ասենք, զինվորները չեն ընդունի դա։ Գեղարքունիքի մարզը ունի սահման մեր հակառակորդի հետ, մենք պետք է լուրջ ուշադրություն դարձնենք այդ սահմանում ապրող բնակցությանը, որովհետև նրանք միշտ կանգնած են առաջին կծում։ Բոլոր տեսակի խնդիրների լուծում տանք, շփվենք ժողովրդի հետ։ Մյուս խնդիրը դա է, որ մենք պետք է մեր կրված տղաների, ես լինելով երկրապա և եղել եմ երկար ժամանակ մարզի երկրապայի նախագահ, այս տարի ապրիլից եմ դուրս եկել, առողջ խնդիրներից ելնելով, առողջական, և եթե երկրապայի զոհված ազատամարտիկ, վիրավորված ազատամարտիկ, այսօր մեր կողքին այն տղաները, որոնք որ իրենք պայքար են տվել մեր կարևոր ձեռքբերման համար, որը կոչվում է հաղթանակ, նրանց երեխաներին պետք է մենք առաջնահերթություն տանք։ Եթե ունեն համապատասխան կրթություն, ուրեմն պետք է նրանց մենք տեղ տանք, որովհետև իրենց ծնողները, իրենց հոպարները, իրենց կյանքն են տվել։ Պետք է լինենք համախմբված, համախմբվածության գաղափարախոսությունը միշտ տնենք գործողության մեջ, որովհետև եթե մենք համախմբված չլինենք բոլոր առումներով, ոչ մի բանի չենք հասնի։ Մյուսը դա հարգանքի մթնոլորտն է, բարեհոգեբանական վիճակն է, որ պետք է ստեղծվի մեր մարզում ու ինչի՞ չէ ամբողջ մեր հանրապետությունում։ Բարեհոգեբանական վիճակը դա լինում է և ընտանիքից է դուրս գալիս, և շրջապատից, և համայքից, և մարզից, և Հայաստանի Հանրապետությունում։ Մյուս խնդիրը, որ ես իմ ուշադրությունը միշտ դարձրել իմ աշխատած ժամանակահատվածներում, այդ նույն գործողություններն են, այդպես ասած, ինչ տարբերություն, ես քաղաք եմ ղեկավարել 11 տարի, թե ասենք, թե այդ փորձն ու գիտելիքները տեղափոխում եմ մարզ, մատաղ սերնդի դաստիարակությունը, որը սկսում է մանկապարտեզից, նախադպրոցական կրթությունը, դա համարվում է յուրաքանչյուր պետության հիմնակարը։ Այդտեղից պետք է մենք երեխաներին ճիշտ դաստիարակություն տանք, ճիշտ ուսում տանք, միջև անգամ սպորտաձևերը պետք է համահունչ լինի տվյալ անձի նկատմամբ, որովհետև պետք է յուրաքանչյուր մանկավարժ իմանա այս երեխան ինչ ուրեմն հակում ունի, ինչ սպորտաձևի, թե երաժշտության, թե մասնագիտացված ուղղության մասին է խոսքը։ Այդ մատաղ սերնդի վրա պետք է մենք դուրս ուշադրություն դառնանք, որովհետև մեր հիմնական կապիտալը համարվում է դա։ Հետո կարևոր գործողությունը նաև, որ մենք յուղատեսության ուղղությամ պետք է աշխատանքներ տանենք, աշխատատեղերի ստեղծում, թե ընտանիքում, միկրո բիզնեսի ստեղծում, բիո բիզնեսի ստեղծում, որը 24 միլիոնից ավել չի, շրջանառությունը ավել չի, որ չի արգում հարգային դաշտում, չի մտնում, և դա մեծ ընտանիքներում կարող է մեծ ուրեմն հնարավորություն ստեղծի հետագայում ավելի մեծացնելով, որովհետև մենք ունենք այնպիսի մթերքներ, գյուղմթերքներ, թե մրգային տեսքով, թե ասենք ունենք ձուկ, թե չիչխան, սունգ ունենք, որ մեծ քանակությամբ կարող են ստեղծել, արտադրել։ Մյուսը, մենք պետք է մեր մարզում ստեղծել գյուղատնտեսության հետ համահունչ հակակարգնտային կայաների ստեղծումը, որ մարզում չունենք, որովհետև հանրապետությունը նայում է, բոլոր տեղերում է կարգուտը գալիս է, վնաս է հասցնում, իսկ մենք չունենք այդ կայաների ստեղծումը, աղբանոցի, ուրեմն վերամշակման գործարանի ստեղծումը մարզի կտրվածքով, որովհետև արդեն էլ հնարավոր չի, ասենք այդքան, ասենք աղբի, ասենք հողով ծածկել։ Հետո կարևոր եմ համարում դաշտամիջյա ճանապարհների վերանորոգման աշխատանքները, որովհետև եթե մենք գյուղատնտեսության մասին ենք խոսում, գյուղացու կարևոր գործողությունները
ճանապարներով տարբեր տեսակի գործողություններ են կատարում եւ անասնակերի եւ գյուղատեսական մթերներ, որոնք որ դաշտերում են տեղափոխելու խնդիրների հետ կապված դաշտամիջաճանապարհների վերանորոգման խնդիրները եւ կարեւոր եմ համարում նաեւ սպորտի վրա մեծ ուշադրություն դարձնելով լինելով նախին սպորտսմեն, այդպես ասած սպորտի վարպետ, ես միշտ ուշադրություն եմ դարձրել այդ կարևոր ուղղության վրա, որտեղ մեր եւ զինվորներ, այդպես ասեմ, որ բոլորի համար հասկանալի լինի, զինվորները որ գնում են, պետք է ուժեղ լինեն։ Իսկ սպորտը շատ կարևոր ճկունություն, ճարպկություն, հմտություն են զարգացնում։ Տուրիզմի վրա մեծ ուշադրություն պետք է դարձնենք, հետո կարևոր եմ համարում մեր կապը միշտ ամրապնդենք, պահենք Ռուսաստանի հետ։ Պարոն Հարությունյան, լսեցինք ձեր նախընտրական ծրագիրը, այսպես ասած, հուսով եմ դրանք միայն բարի ցանկություններ չեն, ամեն մի կետից։ Ես իմ ասածը միշտ կատարել եմ, ինչ ասում եմ, դա իրականություն պետք է դառնա։ Հուսով եմ դուք ունեք լուրջ նախընտրական ծրագրեր, որոնք որ պետք է իրականացնեք։ Հիմա անցնենք, դուք երկար տարիներ եղել եք զինվորական, ունեք նաև մասնակցություն մեր արցախյան գոյամարտում, ձեր եղբայրը երջանկա հիշատակ Հարություն Հարությունյանը, ձեր անցած ճանապարհը հարգվում է բոլորիս կողմից, բայց 2006 թվականից որոշեցիք անդամագրվել նաև Հայաստանի Հանրապետական կուսակցությանը։ Վերջին իրադարձությունների հետևանքով որոշ մարդիկ ձեր կուսակցության շարքերում որոշեցին բայր դնել մանդատը, դուք չկայացրեցիք այդպիսի որոշում, ի՞նչն էր պատճառը։ Ուրեմն, հարգելի Արայիկ ջան, ես ասեմ, որ լինելով արցախյան գոյամարտի մասնակից, ուրեմն հանրապետական կուսակցությունը ձևավորվեց Խարամատից, այն ժամանակ, երբ որ պատերազմը հրադադարի պայմանագիր ստորագրվեց, սպարապետ Վազգես Սարգսյանը ստեղծեց երկրապա կամավորական միություն, որը հասարակական կառույցեր եւ կանոնադրությունով երկրապա իրավունքներ քաղաքականությամբ զբաղվեր։ Դրա հետ համաունչ, որպեսզի կրվող տղերքը մասնակից լինեին քաղաքական իրավիճակներին, մասնակից լինեին, ստեղծվեց հանրապետական կուսակցությունը, որի գաղափարախոսությունը Գարեգին Նժդեհի ազգ բանակ պետություն եկեղեցին, որ մենք պետք է նես պահպանենք, որ մեր երկիրը միշտ ուժեղ լինի, անկախության ստեղծում, որի ակունքներում կանգնած են Լեոնիդ Ազգալդյանը, սպարապետ Վազգես Սարգսյանը, Աշոտ Նավասարդյանը, այդ գաղափարի վրա, ու ես լինելով քաղաքապետ, ընդրվելով քաղաքապետ 2005 թվականից, պետք է քայլեի, չէ, իշխանության հետ, ես որպես քաղաքապետ ինչ ծերի վարվեի, իսկ դրանից հետո փոխվելը դա ճիշտ չի, չի ընդունվում բոլոր առումներով, եւ հակառակ դաշտում եւ մեր դաշտում, ինչի համար, եթե ես իմ անձնաճանապարհը նվիրված ձևով ծառայել եմ իմ ժողովրդին, ինչն եմ։ Դուք գաղափարին կողմնակից եք հանրապետական կուսակցության։ Այո, նրանք շատ գործեր են կարել, ես ուրիշ տեղ չգնամ, մեր քաղաքում ինչքան գործեր է արվել, մեր բնակիչները տեսել են, ինչն է։ Բայց հիմա տեսեք, ասում են, այ ազատագրվեցինք հանրապետական կուսակցության։ Դե գիտեք, այդ բոլոր կուսակցությունը, դրա համար ես ուզում եմ, որ ցեղ շփրտել մեկը մյուսի վրա, մենք այսօր աշխարհակաղաղական լարված իրավիճակ է, մենք ունենք հակառակորդ, ազատեսակի խնդիրներ կան, բաներ կան, որոնք որ արտաքին հարաբերությունների մասին այնպեսի մարդիկ են խոսում, օրինակ ես ինչ իրավունք ունեմ արտաքին հարաբերությունների մասին մեկնաբանություն անեմ, դրանք պետք է մասնագիտացված մոտեցումներ։ Դա իրավունքն է, մեկը բժշկությունից խոսա, մեկը բժշկությունից ախոսա, դարմեն սա բժիշկներ։ Պարոն Հարությունյան, ինչի համար է հանրապետական կուսակցությունը ընտրել սև գույնը որպես կարևոր։ Սև գույնը, դե ես կարամ լսել եմ մեր հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանից, որպես նա ասել է, որպես ֆիզիկայի մասնագետ, սև գույնը բոլոր գույների համադրությունից են ստանում, դա համախմբվածության գաղափար է, մենք այս երկրի ճշնամիները չենք։ Ուղղակի Երևան քաղաքի դրությունների ժամանակ այդպեսի մեկնաբանություն էր արվել, սև ու սպիտակ, սևի մեկնաբանությունը արվեց, որ մենք
համախմբվածություն ենք ուզում, ուզում ենք, որ մեր երկիրն ուժեղ լինի։ Եվս մի հարց, որ շատ է շուտ։ Նիկոլ Փաշյանը չէ՞ ասաց, որ մենք պետք է բարիկադները քանդենք, նոր Հայաստան կառուցենք։ Իհարկե։ Բոլորս էլ դրան այդ գաղափարներին կողմնակից ենք։ Իսկ էլ ասում ենք, այս երկրի ճշնամիները չենք, չենք եղել ու չենք էլ լինի։ Բոլոր տեղերն էլ, Արայք ջան, բոլոր տեղերն էլ լավ ու վատ կա։ Մեզ կուսակցության մեջ շատ կլնեն, բայց բոլորն տեսան, որ մաքրման աշխատանքներ ստեղծվեց, ովքեր որ լավ չէին աշխատել, ճիշտ չէին պահել, մաքրման աշխատանքներ իրականացվեց, թերություններ եղել են, ով ասում որ չէ, բոլոր տեղն էլ կա։ Ընդանիքում էլ, որ ասենք, եթե երկու աղբեր են, երկու աղբոր մեջ դե չէ կա, մեկը լավ աշխատում, այն մեկն աշխատումը փողը տանում է ուրիշ տեղածածում, տունը չի բերում, այդպես ասած։ Այնպես որ թերությունը բոլոր տեղն էլ կա։ Պարոն Արաչյան, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ազգային ժողով գնում է որպես ընդդիմություն։ Դե բոլորն էլ գնում են աղթելու համար, Արաչյան, բայց բոլոր դեպքերում այսօրվա մեր ժողովրդի, այդպես ասած, նախանդրականը արշավը որ սկսվել է ու հեղափոխությունից հետո փոփոխություն կա։ Մենք ուզում ենք, որ լինելով երկար տարիներ փորձառու շատ մարդիկ, որոնք աշխատելով և արտաքին հարաբերություններով և ներքին անվտանգությամբ, ուզում ենք, որ մենք մեր երկրի համար պետքական լինենք, թեկուզ ընդդիմություն, ընդդիմությունը ինչի, բոլոր աշխարհի զոր պետություններում առանց ընդդիմության երկիրը չեն կարա տանեն հաջողությունների, հաջողության, ուրեմն ամենակարևոր ուղղությունը դա ընդդիմության ստեղծումն է, դա նույն բանը ասել է Նիկոլ Փաշյանը, որ առանց ընդդիմության չեն կարա մենք ճիշտ աշխատանք կատարել։ Այո, տեքստը հետևյալն է, որ երկար տարիներ 10 տարի եւ ավելի։ Այո, փորձ։ Այդ փորձը պետք է եւ ազգային ժողովում, եւ կառավարությունում, կառավարության անդամների մեջ եւ մարզերում, որովհետեւ շատ փորձ ունեցող մարդիկ պետք է ծառայեն մեր երկրին, մենք շատ գործեր ունենք դեռ անելու։ Պարոն Արաչյան, ձեր կատարած աշխատանքների անցած ուղու, այդ մասին մարդունու տարածաշրջանում բոլորը գիտեն, ձեր մարդկային որակների մասին մենք բոլորս տեղյակ ենք, բայց մարզի մեկ այլ բնակավայրերում, ենթադրեն Ճամբարակում, Սևանում, Գավառում, մարդիկ կան, որ չգիտեն, ինչի համար պետք է նրանք ձեզ ընտրեն։ Ես շնորհակալ եմ, ուրեմն ասեմ, Արայք ջան, նախ ես անցած ազգային ժողովի ընտրություններին էլ եմ մասնակցել, նորից Թեկնածու եմ եղել, ընդրաշավ կատարել եմ, բացի դրանից երկար տարիներ եղել եմ Եկրապայի մարզային խորհրդի նախագահ, բոլոր քաղաքներում, շրջաներում մենք մատաղսերունդի ճիշտ դաստիարակություն ենք տվել, պատանի երկրապաներ ենք ստեղծել, ակումբ, երասերունդ երկրապա, և դասընթացներ ենք անցկացրել նրանց հետ ամենակարևոր ուղղությունների վրա, կրագային, շարային, հայոց պատմություն, եկեղեցու պատմություն, առաջին բուժօգնություն, արտակարգ իրավիճակներում ճիշտ կողմնորոշվել, այդ կարևոր բաների հետ կապված մենք դպրոցներում մեծ ուրեմն աշխատանք ենք տարել, և դպրոցի զինղեկները, և մեր երկրապաները բոլորը ճանաչում են, և իմ երջանկայի շատակ հարությունը ճանաչում, որ երկար տարիներ եղել է ռազմական ոստիկանության մարզայինի հարության պետ, և ես որպես, այդպես ասած, քաղաքապետ, դե մեր հերոստատեսությունը այնպես է, որ եղել է հաղորդումներ, ամբողջ մարզն է տեսել, հետո մենք այնպես է, որ այդքան մեզ չի մեր մարզը, որ իրար ճանաչենք, ծանոթ, բարեկամ, քննադատական, բոլորը տվել են այդ քննադատականի արդյունքում։ Մարզից խոսեցինք, ձեր կատարած աշխատանքներից, մարզից խոսեցինք, երկար տարիներ քաղաքը ղեկավարել եք, Մարտունի քաղաքը, հիմա մի քան տարի է, ինչ դուք քաղաքապետ չեք, բայց մարզում աշխատանքներ են կատարվում, տարբեր տարաբնույթ աշխատանքներ կատարվել են, դա միշտ էլ եղել աշխատանքներ, ինչի ես որ աշխատել եմ այն ժամանակ չի եղել, օրինակ ասենք վերցնենք բյուջեն, որ ասում են, չէ, Հայաստանի Հանրապետության բյուջեն երբ է հաստատվել, հաստատվել է 17 թվականին, 18 թվականի համար, այդ բյուջեի հաստատման հետ կապված մեր
հանրապետական կուսակցությունից ընդդրված Բոթոյան Կարեն էր, չէ, որ շատ կարևոր աշխատանք տարավ, շատ ճկուն աշխատանք տարավ, բյուջեին շատ ուրեմն ձևավորելու ժամանակ մարզին բավականին գումար էին նախատեսել։ Առանց նախատեսելու հնարավոր չէ այդպես բյուջեն հաստատել։ Եվ այդ աշխատանքները դե մայիսից հետո շարունակվեց, դե մայիսին աշխատանքները, հիմնական աշխատանքները սկսում են, երբ որ ձմեռը անցնում է, դուրսը, եղանակը կարգավորվում է, չէ, ու այդ աշխատանքները, ուզում եմ ասեմ, հանրապետական կուսակցությունից էր գալիս այդ բյուջեի ստեղծման, Բոթոյան Կարենի ճկուն աշխատանքից, որ մարզպետ էր, եւ մեր երկու, այսօր մեր ուրեմն մարզպետի եւ նախկին մարզպետի դաշնակցությունից, որոնք որ աշխատել են, այդ ծրագրերի շրջանակներում արել են այդ գործերը։ Ուզում եք ասել, որ նոր մարզպետը փոփոխության չի ենթարկել բյուջեն, ուղղակի դե բյուջեն չէ, դե այդ գումարը, որ նախատեսվում է ըստ մարզերի, ըստ ուղղվածությունների, հոդվածներով տրված է, հիմի փոփոխման հնարավոր չի ենթարկել, լրիվ ծրագրավորված է լինում։ Մեր հաղորդման խորհրդը բոլորն էլ աշխատել են, իսկ ասում եմ, մենք ոչ մեկի չենք թերագնատում, չենք վադաբանում, բայց մենք ուզում ենք, որ մեր աշխատանքը չթերագնատեն։ Օրինակ Բոթոյան Կարենի աշխատանքը ոնց թերագնատեն, մարդն աշխատել է, չէ՞։ Պետք է մենք էս մյուսին թեութիգում լինենք, այդ այն գաղափարն է, որ բոլորին գնահատանք։ Ես եկել եմ մարզպետ, պետք է այն նախկի մարզպետից ելեմ շնորհակալություն արնեմ, որովհետև արել է, եթե որ արել է, ոնց շանսես։ Որպես եզրափակիչ հարց, մեր հաղորդման խորագիրը, ինչպես գիտեք, իմ թեկնածուն է, այ ինչի համար պետք է ընտրողը ասի, որ հենց Հարությունյան Վարդակն է իմ թեկնածուն։ Արա ջան, նախ առաջին միշտ շփել եմ ժողովրդի հետ, ժողովրդի ասածը գետին չեմ գցե, ժողովրդին չեմ խափե, սուտ ծրագրեր չեմ ներկայացե, ինչ ասել եմ, իմ խոսքի տերն եմ եղել, զինվորական եմ եղել, Արցախյան գոյամարտին մասնակից եմ եղել, թե իմ ծնողները, թե իմ եղբայրները, բոլորը ճիշտ ծառայություն են տվել։ Եվ մենք էլ ենք հասկանում, եթե մարդուն, որ տնում է թեկնածությունը, առաջին հերթին ծնողներից է գալիս, չէ՞, գնահատականը, այ դրանք հաշվի առնելով, իմ աշխատանքը հաշվի առնելով, դրա համար ես հույսով եմ, որ մեր ժողովուրդը ճիշտ ընդդրություն կանի, ու կուզենամ, որ մեր ազգաբնակության, Գեղարքունիքի մարզի բնակության, խնդրեմ, որ ակտիվ մասնակցեք ընդդրության, խնդրում եմ, մենք դժվար, պատասխանատու ժամանակահատվածում ենք ապրում, վատ աշխարհաքաղաքական լարված իրավիճակում շատ դժվարություններ կան, որը պետք է մենք խորհրդանում և գործադիր, և օրենսդիր մարմինում ճիշտ որոշումներ կայացվի, և մեր երկիրն խաղաղության մեջ ապրի, հարգ եղած դեպքում էլ նորանոր հաղթանակներ ձեռք բերի։ Շնորհակալություն պարոն Հարությունյան անկեղծելիության համար, հուսով եմ մեր մարզի բնակիչները, ընտրողները ճիշտ կողմնորոշվեն։ Ես ուզում եմ ասեմ, որ ես էլ, որ առաջին քվեաթերթիկ 4-րդ համարն եմ, սիրելի հայրենակիցներ, իմ լավ ժողովուրդ, ճիշտ ընդդրություն արեք, ճիշտ։ Եթե մտահոգ եք, ընտրեք Հարություն։ Եթե մտահոգ եք, այո, ընտրեք Հարությունյան Բագրատին։ Շնորհակալություն ձեզ, պարոն։ Ես էլ եմ շնորհակալ։ Thank you.